Մարտունու շրջանում նռան այգիները ավելանում են, այդ միտումը նկատելի է հատկապես վերջին մի քանի տարվա կտրվածքով։ Շրջանում գյուղատնտեսության պատասխանատուն ասվածը թվերի է վերածում։ Այսօրվա դրությամբ շրջանում հատկա է 274 հեկտար մոտ նռան այգի, որից 100 հեկտար մոտորապես վերջին 2-3 տարվա ընթացքում է հիմնադրվել։ Անդրանիկ Ալավերդյանը շրջանի հաջողակ այգեգործներից մեկն է։ Ուժերը տարբեր ոլորտներում փորձելուց հետո տարիներ առաջ որոշեց հենց նռան մշակությամբ զբաղվել։ Սկսել եմ նռան այգի դնել 10 տարի առաջ։ Տեսել եմ, որ լավ գործ է, սարքել եմ 5 հեկտար։ Այգին անձամբ է մշակում 2-3 աշխատողների հետ։ Այս տարիների ընթացքում հասցրել է նռան մշակության նրբություններին տիրապետել։ Նորը սյուրում տակերը մաքուր պայես, մեջը հանես, ոնց ծիրանի նման մեջը հանես, շաֆթալի նման մեջը հանես, որ նորը լավ եք տա, մեզ լինի։ Եթե լավ մշակես, գալի է ծառից մի 50-70 կիլո խաղաց։ Այս ծառը մոտ 30-40 կիլո նորը կտա։ Այս ծառը, որտեղ այս ծառից դետել մեկել ոնց է մաքուր, լավ է մշակում, պիտի տա։ Աշխատանքը ոչ շատ է, ոչ քիչ, ասում է, պարզապես պետք է ագրոկանոններին հետևել։ Ընտրության համար չի ափսոսում, 3-րդ տարվանից աշխատանքի առաջին պտուղներն է ստացել։ Այս այգին 6 տարեկան է, 7-րդ տարում ես 10 տոննա բերք եմ վերցրել մի հեկտարից։ 7-րդ տարում։ Եթե լավ մշակես հեկտարից 10 տոննա լավ նուր կարելի է վերցրած։ Ի տարբերություն գյուղատնտեսության շատ ճյուղերում ներգրավվածների, նուռ արտադրողները բերքի սպառման հետ կապված մտավախություններ չունեն։ Պահանջարկը արտադրվող ծավալներից բազմակի շատ է, իսկ արդեն ձևավորված գներն էլ ընդունելի են թե գնորդների, թե արտադրողների համար։ Նայած ինչ որակի է, նորը գա 800 դրամ գնում, բայց դա միջին 400-500 դրամ գնում է։ Այս ամենի հաշվարկով Մարտունու շրջանում կարևորում են նռան այգիների ընդլայնումը, տարբեր ծրագրերով դրա համար պայմաններ են ապահովում։ Ամենաթարմ օրինակը այգիներում պետական աջակցությամբ ջրախնայող համակարգերի տեղադրման ծրագիրն է։ Դրանից կարող են օգտվել եւ հին այգետերերը, եւ նրանք, ովքեր դեռ նոր են այգի հիմնում։ Պետք է անցնենք պտղատու այգիների մշակությանը։ Մեր կողմից պիտի ստեղծվի ոռոգովի տարածքներ եւ օգտագործողները համոզված են, որ ունեն ոռոգովի տարածքներ եւ անցնեն պտղատու այգիների հիմնադրմանը։ Հիմա 4 հեկտար այգի ունեմ, երկուսն եմ ուզում դնեմ, երկաթիլային դնեմ այդ երկուսը։ Այս հարցում Անդրանիկը միայնակ չէ։ Ռոբերտ Վանյանը վստահեցնում է, Մարտունու շրջանում արդեն շատերն են ցանկություն հայտնում պտղաբուծությամբ զբաղվել։ Ցանկացողները շատ են այսօրվա դրությամբ շրջանում, ուղղակի պետք է ստեղծենք ոռոգման համակարգ ընդհանուր, որպեսզի կարողանան ավելի շատ օգտագործողներ օգտվեն։ Նորայր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր